ավարտվել է վերելակների փոխարինման փորձնական ծրագիրը։ Երևանի 10 վարչական շրջաններում 20 նոր վերելակներն արդեն գործարկվում են։ Որ լիֆտը փոխվի։ Ավելի ապահով եւ ավելի անվտանգ իջնենք երեխաների հետ։ Բոլորս շատ ենք սպասում այս պահին, որ կմիացնեն, ասենք կունենանք նոր վերելակ։ Այսօր վերջապես մեր երազանք կատարվեց։ Ամենամեծ նվերն ամեր, մեր շենքի համար։ Ծրագրի այս փուլի արժեքը շուրջ 190 միլիոն դրամ է։ Այն իրականացվել է հիմնական նախագծի մոդելով։ Քաղաքապետարանի ռազմավարական ծրագրերի մեջ գերակա է բնակ ֆոնդի պահպանման խնդիրը։ Անհետացկելի գերակայություն ունի բնակ ֆոնդի պահպանման մեջ վերելակային տնտեսության արդիականացումը։ Եվ պատահական չէ, որ 2020 թվականին բնակ ֆոնդի պահպանման վրա 800 միլիոն դրամ մոտավորապես ավելին է նախատեսվել, քան 2019 թվականն էր։ Շենքերն ընտրվել են հաշվի առնելով վերելակների դետալների մաշվածությունը, խափանման հաճախականությունը, հորանների վիճակը, խցիկների մաշվածության աստիճանն ու արտակարգ իրավիճակների նախարարության կողմից հաստատված մի շարք այլ չափորոշիչներ։ Երևանում գործող վերելակների գրեթե 70%-ը շահագործվում է ավելի քան 40 տարի։ Այնինչ դրանք 25 տարի հետո պետք է դադարեին գործել։ Անվտանգության խնդիրն է բնակչության, որը նախատական շրջան քաղաքապետը կարևորել է եւ հստակ 5-ամյա ծրագրի մաս է կազմում, ամբողջովին վերահսկվել է ընթացքը, խնդիրներն են իհայտ եկել ժամկետների, տեխնիկական եւ մնացած բոլոր նրբությունները, որոնք ավելի ծավալուն աշխատանքի ընթացքում պետք է հաշվի առնվեն։ Դավթաշենում շենքերը մոտ 30 տարեկան շենքեր են եւ 30 տարվա վերելակները իրոք մեծ մասը փոփոխման ենթակա են։ Եվ այսօր արդեն լսում ենք բնակիչների դրական արձագանքները, շատ ուրախ են, շատ գոհ են եւ կարծում եմ, որ այս պիլոտային ծրագիրը իրոք կատարվեց։ Մայրաքաղաքում փոխարինման ենթակա շուրջ 3500 վերելակ կա։ Ամբողջական նախագիծը քաղաքապետարանը նախատեսում է իրականացնել համայնք բնակիչ համագործակցության շրջանակում։ Մինչ ամբողջական նախագծի մեկնարկը Երևանի քաղաքապետարանը 2020-ին նախատեսում է ևս 100 վերելակի փոխարինում։ Միջոցները նախատեսվել են 2020 թվականի բյուջեով։